Հայաստանում կա շատ ուժեղ ճառագայթում, հետևաբար մաշկը պետք է հատուկ պաշտպանել արևի ճառագայթներից ոչ միայն ծովափնյա հանգստի ժամանակ, այլ նաև քաղաքում, քանի որ առավոտյան ժամերին անգամ կարող է լինել ճառագայթում։ Ամռանը պետք է ավելի շատ ջուր խմել, եթե իհարկե առողջական վիճակի պատճառով հակացություններ չկան։ Սրտաբան Գոհար Մարտիրոսյանը բացատրում է դրա անհրաժեշտությունը։ Մենք շատ մեծ քանակությամբ հեղուկ մասա ենք կորցնում քրտինքի միջոցով, ինչը բերում է արյան խտացման, մածիցուկցան բարձրացման և տրոմբագոյացման մեծացման։ Այսինքն ամռան եղանակներին շատ կարևոր է հետևել ջրի քանակության, այսինքն խմել բավարար քանակությամբ հեղուկ։